մի քանի օր հետո պետք է մուծեմ 22000 դրամ ավտոմեքենայի ապահովագրության համար։ Ու նստած մտածում եմ, թե ինչ է տալիս ինձ ավտոապահովագրությունը։ Հաստորեն դա ապահովագրություն չէ, ինչ-որ մի վթարից, այլ փոխհատուցում, ավտո վթարի փոխհատուցում։ Անունները պետք է ճիշտ լինեն, որպեսզի մարդիկ հասկանան, ինչի համար են գումարում։ Իսկ եթե ավտո վթարի փոխհատուցում է, ուրեմն ես կարող եմ հրաժարվել ձեր հատուցումից և այդ պարտավորությունը վերցնել ինձ վրա։ Իսկ ինչ վերաբերում է ապահովագրությանը, ես կարծում եմ, որ վճարելով այդ գումարը, ես ինձ ավելի ապահով պետք է զգամ, ոչ թե գումարի փոխհատուցման համար, այլ պետք է ապահով երթևեկեմ, չմտածելով, որ ինչ-որ մի կիսատ պրատ առաջին հարական աշխատանքի պատճառով ավտո մայրուղու վրա ես կարող եմ վթարի ենթարկվել, կամ անբավարար լուսավորության պատճառով կարող եմ մարդկցել մեքենայի տակ, ու այդպիսի հազար մի բաներ, նշանների վերաբերյալ ամեն ինչ, որով որ ապահովագրությունը բարեսպունի իմաստով չի զբաղվում, սակայն դա նրա պարտականությունների մեջ է, քանի որ մենք պետք է լիարժեք մեր գումարին հավասար, մուջած գումարին հավասար, ինչ-որ մի բան ստանանք ապահովագրությունից, եթե վթարի չենք ենթարկվում, ոչ իրենց պատճառով, իրենց անգործունեության պատճառով։ Հարցները բանը նրանում է, որ ապահովագրական ընկերությունները իրենք են ստեղծել ժամանակին ճանապարհային նշանները, այդ նշագծումները, իրենց վրա պարտականություն են վերցրել, որպեսի ապահով երթևեկություն ապահովեն, ապահով երթևեկություն և ավտոմեքենաների համար, և հետիոտների համար։ Իսկ մնացած գումարը արդեն գնա փոխհատուցման վթարների դեպքում։ Պատկերացրեք, 10 հոգի հավաքվեն, վարորդներ, և ամսական լատարեի նման գումար հավաքեն, և այդ հավաքողը, եթե վթար չի լինում, այդ ամբողջ գումարը յուրացնի։ Ահա այսպիսի բաներ։ Հաջորդը ինչ որ ուզում էի ասել, դա լոտոների և դրամական շահումների մասին է, այդ խաղարկությունների, որը որ նույնպես մի խաբեության նման մի բան է, այն պատճառով միայն, որ այդ գումարը գնում է լի ինչ-որ անհատանցած կրպանը, դա ընդհանրապես պետք է լինի պետության մենաշնորը, այդտեղ քանի որ մեծ ուղեղ պետ չի, պետությունը պետք է վերցնի իր վրա։ Տպում ես լատարեները և այդտեղ ոչ մի պրոբլեմ չկա, գումարը 30%-ն է շահում կամ 40-60%-ը դող գնա պետությանը իր կարիքների համար, ոչ թե ելնի ինչ-որ մեկը միլիարդատեր դառնում, սակայն պրիմիտիվ բաներն են, որ պետությունը այնքան պետք է անխելք մարդիկ ղեկավարեն, որ այդ բաները չվերցնեն իրենց ձեռքը։ Հասկացանք, որ միշտ շեշտում են, որ պետությունը վատ տնտեսվարող է, բայց որ այդ աստիճան վատ տնտեսվարող է, սա արդեն ոչ թե տնտեսվարություն է, սա ուղղակի բարձի թողի մի վիճակ է, ընտանեկան մի վերնախավ, որոնք որ ժողովրդին ամեն կերպ ցանկանում են աղքատացնել, ձեռքի գումարը խլել ինչ-որ տարբեր պատրվակներով և իհարկե ստիպողաբար, ճիշտ է, լատարեի դա ստիպողական խաղ չի,
Բայց ապահովագրությունը դա ստիպողական է։ Պետք է լինեն տարբեր ապահովության, ապահովագրական կազմակերպություններ, ոչ թե մի, եթե խոսքը գնում է հակամոնոպոլների մասին, որ այդպես առավոտից իրիկում շարարկում են այդ հարցը, նշանակում է պետք է լինի մի քանի ձեռնարկություն ապահովագրության ապահովագրական կազմակերպություն։ Միգուցե մեկը համաձայնվի 5000 դրամով ամսական ապահովագրել, եվ դա ավելի ռեալ կլինի, քչով կբավարարվի տնօրենը, չի լինի միլիարդատեր, կլինի միլիոնատեր կամ հազարատեր կամ ինչ, պետությունը հենց ինքը պետք է վերցնի իր ձեռքը, եւ ամբողջ գումարը նա պետք է դնի ճանապարհաշինության եւ նշանների կարգավորման վրա, խաշմերուկների կարգավորման վրա, ամեն ինչ պետք է անի, որպեսզի ապահով երթևեկությունը ապահովվի։ Այսքան է։